այսօր հաստանի բոլոր նախորդ նախագահները ինձ մեղադրում են, որ ես չեմ համաձայնվել, որ Ղարաբաղը մատվի Նախիջևանի ճակատագրին, եթե մեղավոր եմ ժողովուրդ ջան, դատե ինձ գնդակահարեք ինձ, ես այդ գնդակահարության պատի տակ խոնար կկանգնեմ, բայց ես համարում եմ կներեք, ես համարում եմ, որ արել եմ ամեն հնարավորը, արել եմ ամեն հնարավորը, և շատերը, այդ թվում Հայաստանի ներսից, ամեն ինչ արել են, ամեն ինչ է, իրենցից կախվածն են արել, որ Հայաստանը, որ հայկական կողմը այս պատերազմը չկարենա հաղթել.